խաղաղության ընդհանրապես չեմ հավատում, որովհետեւ ես երեկ մի հաղորդում եմ նայում, Ալիևը քարոզում է խաղաղություն, չգիտեմ ինչ, բարեկամություն, բայց ես նայում եմ նրանց դպրոցներում ինչ դաստիարակություն ա գնում։ Մի երեխու, մի մարդու պարկացրել են ու սկսել են ծեծելը, որ իբր հայ ա։ Մենք ուզում ենք խաղաղություն, բայց իրանք չեն ուզում։ Մենք միշտ էլ ուզել ենք։ Չգիտեմ, բայց ինչ որ չեմ հավատում, որ լավ կլինի։ Ավելի շատ այն կարծիքին եմ, որ կարող է ավելի վատ լինի մեզ համար։ Որտեւ սուտ են ասում, չեմ հավատում։ Ստեր շատ են ասում։ Կեղծիքը ավելի շատ է, քան թե իսկական գործը։ Ասում են խաղաղություն կլինի, պայմանագիր ենք ստորագրում, բայց ադրբեջանցին ուրիշ բան է ասում։ Հիմա չգիտես ում հավատաս, որն է ճիշտ։ Ես չեմ կարող ասեմ ինչը ոնց կլինի, չնայած մի բան գիտեմ միայն, որ դարերով թուրքը հայի թշնամին ա եղել։ Մենակ դա գիտեմ, ուրիշ բան չգիտեմ։ Խաղաղությանը ադրբեջանցու հետ չեմ հավատում։ Մարդկային առումով նրանք որպես մարդ ես չեմ ընդունում։ Նրանց արածները, որ տեսնում եք, լսում եք, դա խելքի մոտ չի։ Ադրբեջանցի եւ խաղաղություն։ Նրանք դպրոցից սովորեցնում են հայերի նկատմամբ ատելություն։ Ուղղակի պետք է ազգը միասնական ոտքի կանգնի եւ այդ հարցերը լուծի։ Ինչպես։ Դե, արդեն դրա համար խելոք մարդիկ կան, քաղաքականությամբ զբաղվող մարդիկ կան։ Ես քաղաքականությունից շատ հեռու եմ։ Ես ուղղակի անհանգստանում եմ, ուրիշ ոչինչ չեմ կարող անել։ Կլինի։ Իհարկե ոչ։ Ինչի՞։ Չի լինի։ Ինչու չի լինի։ Չի լինի, այսինքն ինչ եք կարծում, Անգեղակոթ գյուղով այդ մաշինը պետք է գնա, Անգեղակոթից այդքան զոհեր ունեն, ներելի է, թե ներելու են։ Իհարկե ոչ մի բան էլ չի լինելու, կներեք։ Ադրբեջանցիներին вообще պետք է վառես, հողի մեջ էլ չթաղես։ Նրանց ինչ վստահ ես, ինչը վստահ ես։ Բա ո՞նց եք իրենց հետ խաղաղության գնում։ Դե խոսքերը հալա պարզվում է, տեսնանք կլինի թե չի լինի։ Հալա հույս չկա։ Ինչքան էլ նրանք խոսան, ասեն, մենք մեր ձևի մեջ, մեր զապասները, մենք պետք է մեր կարգերը, որ ասում են, մեր բանակը պետք է ուժեղացնենք, չհավատանք նրանց։ Նրանց հույս դնելու չի։ Նրանք կարող է իրաց լեզվերով, որ ասում է, դրսևորեն, իսկ հոգիով նրանք կեղտոտ մարդիկ են։ Նրանց հոգին մաքուր չի լինելու, սաղ կյանքը, թշնամիներ են դրանք։ Նրանք որ երեխեքին նոր ծնվածին, հալա չծնվածին, կներես, էլի օրգանից հանում են, փրթում են, ուրեմն դրանք ապրելու իրավունք չունեն, դրանք մարդ չեն։ Նրանց հետ ի՞նչ խաղաղություն։ Մենք պետք է համախմբվենք, մենք ստեղծենք մեր մարդկային, այն որ ասում է, ձևը, մեր բանակը կարգավորենք, որ մենք դիմանանք դրանց, թե չէ նրանց հավատալու չի, այ ջանիկս։ Թուրքի քաղաքականությունը շատ ուրիշ քաղաքականություն է, որը մերոնք պետք է ընդօրինակեն դրանց քաղաքականությանը։ Այն ժամանակից հենց մենք ասում ենք թուրքի հետ ընկերություն արա, բայց փայտը ձեռքիցդ մի գցի, մեկ, կարմիր խնձորեն լի գրպանդ մի դիր, երկու, դե տեսածներս էլ պիտի ամեն դեպքում զգուշանալ։ Դե եթե մի քիչ ուշադիր ենք լսում, անտարբեր չենք այդ հաղորդումներին, նրանք նույնիսկ Հայաստանն են համարում ադրբեջանական։ Դե Սյունիքը շուտվանից են համարում, Երևանը, Սևանը։ Գիտեք, մի տեսակ դա վրդովեցուցիչ է, ես որ անձամբ Սյունիքից եմ, շատ վրդովեցուցիչ է ինձ համար, որովհետև մի 90-100 տարեկան մի երկիր դուրս ա եկել և 4-5 հազար տարվա պատմություն ունեցող երկրին ասում ա, որ իմն ա։ Ցավալին նա է, որ որոշ եվրոպական երկրներ և որոշ պրոֆսովետական երկրներ ընդունում են դա։ Ասենք, նկատի ունեմ միջինասիական երկրները, որոնք նույնիսկ շնորհավորում էին Ալիևի հաղթանակը։ Չգիտեմ, իմ կարծիքով ապագան լավ չի խոստանում։ Մենք ինչպես պետք է այդ ամեն ինչին հակազդենք և արդյոք համարժեք ենք։ Շատ հետաքրքիր հարց եք տալի։ Ընդհանրապես մի ասացվածք ասում ա, եղունգ ունես, գլուխդ քորի։ Մենք շատ-շատ երկրներ Եվրոպայի վրա ենք հույս Ռուսաստանի վրա այդ վերջի 60-70 տարում եւ հանկարծ տեսանք, որ լրիվ փուչիկ է, պայթեց ու պրծավ։ Հույսը, հավատը մենք ենք։ Ուրիշի վրա հույս մի դիր։ Մենք պետք է ստեղծենք, մենք պետք է ռեալ ուժ ունենանք, չհրաժարվենք, մենք մեր ուժը պահենք, մեր սնունդը ստեղծենք։ Ուրիշ երկրի վրա է, որ ասում է, պետք է հույս չդնես։ Քու երկրի մեջ ստեղծես էլ, անես էլ, պայեստավորես էլ, հա, որ հեռու-հեռու, որ հանկարծ լմա մի շրջափակում, ներսը մեր ժողովուրդը կարան ապրեն։ Ոչ թե մեկը մեկին այսօր կներես էլի գցում ա, ծախում ա, մի կոպեկ ռուբլու համար էլ։ 30 տարի Ադրբեջանից ձեն դուրս չի եկել։ Ինչի համար։ Որովհետև իրանք ի վիճակ չեն եղել մեզ հակադարձելու եւ մեզ հետ նորից պատերազմելու։ 30 տարի։ Պետք է կամաց, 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 կամաց հզորանալ, հետո արդեն եթե ըլնես այսօրվա գա ժամանակ, որ ըլնես Իսրայելի նման պետություն եւ թիկունքում կայնացնի Ամերիկայի նման մի հատ երկիր, այն ժամանակ արդեն կարելի է հակադարձած, կարելի է ինչու՞ չէ եւ քո ուզած գործողությունները կատարել, քո սահմանները ընդլայնել, քո պապեկան հողերը։ Ադրբեջանը, նրանք ինչ ախր, նրանք սկի տարեր չեն իմացել ինչ ա։ Նրանք սա կյանքը, այն բանի ասած, խեղճերի վրա են, մեկի վրա հարձակում են կատարել։ Նրանց թեկուզ հողը, ապրանքը, անասունը գողացել են, նրանց սերունդները, որ ծնվում են, վտանգներ են նրանց սովորացնում, թշնամություն են սովորում։ Նրանք չեն նստացնում դաստիարակեն, ասեն, խելոք ազգեր կա, շփվենք, այն որ ասում ա, մի բան կառուցենք։ Նրանք այդ պանյատը չունեն, էլի ոնց որ ասում ա։ Դրանք հենց թալանել, գրպել, ջարդել, փշրել։ Էդ ա նրանց նպատակը։ Եթե Ալիևը 500 հազարի մասին ա խոսում, որ պիտի վերադառնան իրանց պապեկան հող իբր, մենք կարող ենք 1 միլիոն մարդու մասին խոսել, որտեվ Բաքուն, ինչ ա դրան, Սումգայիթը, մեծ քաղաքների հիմնական բնակչությունը եղել են հայեր եւ կառուցել են եւ ստեղծագործել են եւ ամեն ինչ տվել են։ Բա մենք ինչ պիտի չասենք, մենք էլ պիտի ասենք, մենք էլ վերադառնում ենք մեր հայրենիքը։ Մեր ծննդավայրը շատ-շատ Ադրբեջանում ծնված հայեր կան, որոնք փախստական են, աշխարհով մեկ ցրված են։ Թող մենք էլ պահանջենք, որ դրանք վերադառնան իրանց բնօրրանը։ Կարող ենք, ուղղակի հարկավոր ա մի քիչ կամք, Կա այդ կամքը, տեսնում եք։ Այդքան էլ լավատես չեմ։ Մերոնք գնալու են, մերոնք էլ իրանցից շատ պետք է տանեն Բաքու Սումգայիթ բան անեն, մերոնք էլ էդ են ասում, տանելու է վերաբնակեցնի, թողնելու է Բաքու Սումգայիթը որ սարքել են, գնան այնտեղ։ Դե հիմի հոխորտում ա ինքը, ինչքան ուզում ա թող բարձր, բարձր խոսա։ Ես անձամբ չեմ հավատում դրան։ Ադրբեջանցին չի գալու ստե ապրի։ Այս ժամանակներում չի գալու, միգուցե 50 տարի հետո, չգիտեմ 30 տարի հետո, բայց ներկա ժամանակում ոչ մեկը վերաբնակեցում չի լինելու։ Նրանց տեղ չունեն ստեղ։ Կան որտեղ բնակվեն։ Այն ժամանակ եկել են, ինչ որ ներքին կարգով տեղավորվել են, հիմա ասում ա, այս մասը իմը սա, այս մասը մերն ա, ես իմ Սևանը մերն ա։ Ես էլ ասում եմ, Բաքուն սարքել են հայերը, Բակուրակերտ ա եղել, Բակուր թագավորի ժամանակ ա սարքվել։ Ես էլ տենց կասեմ, մեր հայերն թող ընդհակառակ ասեն։ Մեր հայությունը տարբեր ազգերում ա, թողնում ա իր Հայաստանը, գնում ա այնտեղ ինչ որ իր կյանքը շարունակելու, բայց ավելի վատ ա։ Մնացեք Հայաստան, ստեղծեք դուք, կներես արտահայտության, հագեք ձեր շորերը, հայկական շորերը ավելի գեղեցիկ ա, քան թե որ գնում են Թուրքիայի, Մույթայի ստի շորերը, ջանիկես հագնում են։ Ես սիրում եմ, որ երեխերքը, ես եմ վաղտը մազերները կտրում էին, հիմի որ նայում ես, ես երկար պահում են, այնքան ուրախանում ես, ու մարդկային ձև ա, էլի, հայ ձև ա այդ արդեն, իմացա՞ր։ Պայքարենք այդ ձևով եւ մենք ամեն տեղ էլ կհաղթենք, սենց չի մնալու։ Մենք մեր արդարության ձևով կհաղթենք, վերև Արցախ։